Ուրեմն կուզեի ամուսնացած լինեի, արդեն գենդեր փարթիից պարզ լիներ, որ տղա եմ ունենալու ու ծնունդիս մարդս թափ-թաց լիներ, չինական ավտոբերեր նվիրեր, սենց ապուշ կտրեի, եթե անակնկալի սենց նայեի, հուզվեի, սենց գլուլ գնուլ գնային աչքերից արցունքները, այդ պահին մի քիչ հեռու կանգնած կիսուրս այս էս թքծներ տալիս, ասեր՝ «Այ քեզ բան, հիմա փորը բերանին ոնց ա նստելու քշի, կամ ինքը վաղը երեխա ա ունենալու, ինքը ավտոքշել գիտի, որ նվեր են տվել»։ Սենց պտտվեի, ժպտայի, իբր ես, հա, ամեն ինչ էլ լսում, հա։ Չհանդարտվեր, տալիս ասեր՝ «Ես իրեք հատ երեխա ունեցա, բացի ներվերս քայքայելուց ու գլխացավից ինձ ոչ մի բան չեն նվիրել»։ Հա, արդեն չդիմանայի, պտտվեի, ասեի՝ «Զարինե ջոջա, ես ամեն ինչ լսում եմ»։ Պտտվեր ինձ ասեր՝ «Մարինե ջան, որ դու ամեն ինչ լսեիր, դու չէիր լինի մեր հարսը»։ Սենց մի քիչ նեղվեի, պտտվեի մարդուս նայեի, Մուրադին, երեխեն է, սենց ոտիկով խփեր, մի քիչ ստրես տանեի։ Հետո հիշեի, որ երեխա անունը պետք է կեսրայիս անունը դնենք, որտեւ ավտո են նվեր տվել, ցոլակ։ Փոքր հեկեկայ, այդպիսի խառը սեր եմ ուզում, տանջում։